2013 թվականի մարտի 26-ից 28-ը Երևանի մաթեմատիկական մեխանաների գիտահետազոտական ինստիտուտի նորակառույց Երևան Expo ցուցահանդեսային համալիրում կայացավ Logos Expo կենտրոնի կողմից կազմակերպված առողջապահություն և դեղագործություն Expo 2013 12-րդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսը։ Ցուցահանդեսի բացմանը ներկա էր Հայաստանի Հանրապետության առողջապահության փոխնախարար Վահան Պողոսյանը, Երևան Expo ցուցահանդեսային համալիրի տնօրեն Արսեն Թարոյանը, բազմաթիվ պաշտոնատար անձինք, գործարարներ։ Արդեն 12-րդ անգամն է, որ տեղագործական և հուսարքավորումների Expo ցուցահանդեսը տեղի ունենում, այսօր ցուցահանդեսը ավելի ինչպես նայելու, մասնակցելու և դիտելու համար ավելի մատչելի էր, լուսավոր, պայծառ և մի տեսակ ոգեշնչող էր այսօր ավելի, քան ստե նախորդները։ Մենք ավելի կարողանում ենք մեր և հյուրերին և ներքին, ուրեմն արտադրողներին, ներկրողներին ավելի մատչելի ձևով ուրեմն ցուցադրել և փոխհարաբերությունները ավելի հարմար ու ավելի մատչելի են դիտել։ Առաջին իսկ օրվանից, երբ որ սկսում էր կառուցվել Երևան Expo համալիրը, մենք համագործակցում էինք ղեկավարության հետ, որպեսզի Հայաստանը ի վերջո ունենա պրոֆեսիոնալ ցուցահանդեսային համալիր։ Այս դեպքում մենք գործում ենք իրոք պրոֆեսիոնալ ցուցահանդեսային համալիրի հետ կառուցված, որը հագեցված է բոլոր անհրաժեշտ հնարավորություններով, այսինքն և տարածքը, և ինֆրաստրուկտուրան ներսի, ամեն ինչը հարմար է ցուցահանդեսներ կազմակերպելու համար միանշանակ։ Սա միակն է, առաջինը և միակ ցուցահանդեսային պրոֆեսիոնալ համալիրը, որը կառուցված է Հայաստանի Հանրապետությունում։ Աշխարհի գերհզոր տերությունների տնտեսական ճանապարհներին միանալու համար անչափ կարևոր են տարատեսակ ցուցահանդեսները, ֆորումները, գործարար հանդիպումները, համագործակցության համար նպաստավոր միջավայրի ստեղծումը։ Երևան Expo ցուցահանդեսների և գործարար միջավայրի զարգացմանը նպաստող հատուկ մասնագիտացված բիզնես կառույց, որն իր գործունեության հենց սկզբից ապացուցեց մեր երկրում իր կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Я думаю, что сегодня созданы все условия для экспонирования, и это является на сегодняшний день одним из лучших экспозиционным залом, который позволяет всем очень комфортабельно разместиться, обзор, и можно буквально видеть все экспонируемые предприятия, и самое главное, что это все современно, очень качественно оформлено, и я думаю, что очень удобно для участников выставки. Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել կազմակերպիչներին, որովհետև բացակայել Հայաստանում նմանատիպ պայմաններ, որտեղ մենք կարող ենք հպարտությամբ հրավիրել մեր օտար եկյա գործընկերներին, և այսօր շատ ուրախ եմ, որ բոլոր այցելուները, որոնք մեր գործընկերներն են, թե հյուրերն են, շատ շնորհակալ են, որ հնարավորություն ունենք սենց Սիրուն քաղաքին մոտ հարմարավետ սրահում ցուցադրել մեր հնարավորությունները, մեր սարքավորումները և մատուցող ծառայությունները։ Առողջապահություն և դեղագործություն Expo 2013 ցուցահանդեսում ներկա էին բժշկական կենտրոնների ղեկավարներ, գիտաշխատողներ, ներդրողներ, ձեռնարկատերեր, բժշկական ապրանքների և ծառայությունների շուկայում աշխատող բազմաթիվ մասնագետներ։ Ոլորտի առաջատարներն ու այցելուները փաստեցին, որ Երևան Expo-ն այսօր արդեն իսկ անփոխարինելի ցուցահանդեսային հարթակ է, և համալիրի կառուցումը մեր երկրում մեծապես կնպաստի ցուցահանդեսային ոլորտի արագ զարգացմանը։ Շատ հարմարավետ է, լուսավոր, տաք, մեծ տարածք է, հասանելի է բոլոր տաղավարները, սնվելու համար կա հատուկ տարածք և կազմակերպվածությունը շատ բարձր։ Առաջի անգամ մասնակցելու այդ կապված ես կասեմ, որ բավականին տպավորված եմ, բավականին լավ է կազմակերպված, սկսված, չգիտեմ, մեքենաների կայանատեղիով, վերջացված տաղավարների լուսավորությունը և այլն և այլն, բավականին լավ է ես գոհ։ Ցուցահանդեսային համալիրը համապատասխանում է միջազգային բոլոր չափանիշներին, ինչն էլ հնարավորություն է տալիս ներգրավելու արտերկրից առավել մեծ թվով մասնակիցների։ Առողջապահություն և դեղագործություն Expo 2013 ցուցահանդեսում մասնակցում էին ընկերություններ նաև Ռուսաստանից, Բելարուսիայից, Իրանից, Չինաստանից, Մեծ Բրիտանիայից, Լեհաստանից, Իսրայելից և այլ երկրներից։ Что касательно выставочного комплекса и организации выставки в Ереване, она, на мой взгляд, находится на высоком уровне. Вот, прекрасный новый комплекс,
очень дружелюбная администрация, поэтому твердая пятерка, если можно так сказать. Мы очень довольны и надеемся, что здесь мы найдем новые контакты. Երևան Expo համալիրի շնորհիվ այսօր Հայաստանում ցուցահանդեսային ոլորտի զարգացումը հաստատուն քայլերով ընթանում է միջազգային տեմպին համակայլ։ Ցուցահանդեսային համալիրի տնօրինությունն ու աշխատակազմը մշտապես լուրջ առաջադեմ քայլեր են ձեռնարկում, որպեսզի մեր երկիրը ևս ինտեգրվի ցուցահանդեսների համաշխարհային մեծ ընտանիքին։